Նույնիսկ Հանրապետի պատերազմի հերոսներին կանցնարեցին, հասկանու՞մ եք, ասենք դա ֆանտաստիկ մի ատիտյուդ է, այն դուք պատկերացնում եք այն աստիճանան ասում էին դառը արդեն բոլորը, որ հանի անունով մի հատ ադրբեջանցի մսի վարպետ էին տարել, որ ինքը կացնում գլուխները դրեք մարդկանց, եվ այդ գլուխ էին գրում, որ գիտեք մի փափուկ չէ ծածել, յո մանաթես արգին գործը կարի տղեք, չնայած էլ մի հատ հարցում եմ, եթե այսօր պատկերացրեք դուք ժժժամացությունը պտտվում է հետ, դուք հայտնվում եք այդ իրավիճակի մեջ, դուք թույլ կտայիք, որ փողոցում ձեր աչքի առջև կացնարեին Սարդարապետի հերոսները, ու չեմ ավատում, դե մի բան կանեիք, նա թարգ կծերիք, կտնեմ է հայրը կտայիք, հա, այդ ոնց կատարվեց, որ ոչ մեկը չխառնվեց, չէ որ սպանում էին նրանց, ովքեր փրկեցին վերջո այն սիրտին, չէ, դա ի՞նչ է նշանակում, նշանակում է, որ ռոպեներ են լինում, ժամանակներ են մեր պատմության մեջ, եթե մենք բթանում ենք միջև ծեր, ասիկա մենք կորցնում ենք ամենապարզ տրամաբանության հիմքը, որը ի վերջո ոչ թե միայն հայ ազնվությունը բնորոշ, այլ հանրապես մարդը,